Հայաստանի Հանրապետության ոստիկանության արգելի ծառայողներ, թույլ տվեք նախ շնորհավորել ձեզ և մեզ բոլորիս Հայաստանի Հանրապետության ոստիկանության օրվա կապակցությամբ։ Ուղիղ մեկ տարի առաջ այսօրը մենք կրկին իրար հետ էինք, սակայն շալարերի տարբեր կողմերում։ Եվ ես այդ օրը շատ նշանային եմ համարում Հայաստանի Հանրապետության ոստիկանության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարաբերությունների մեջ, որովհետև բացի այն, ինչ երևում է էկրաններից կամ ակնհայտ է, ինչ հետևություն մենք կարող ենք անել այդ օրվանից։ Այդ օրվանից մեր հետևությունը այն էր, որ այդ գործընթացը, երբ տեղի ունեցավ ըստ էության հակասության մի շատ արտահայտիչ ակցիա, այդ ամենի մեջ չկար ոչ մի կաթիլ և ոչ մի հատիկ ատելություն։ Եվ ես հենց այս առավել եմ նշանավոր և նշանային համարում այդ օրը և կարծում եմ, որ դա սկիզբն է մի նոր բովանդակության Հայաստանի Հանրապետության ոստիկանության և քաղաքացիների հարաբերությունների, այն առումով, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության գործողությունները ատելություն չպետք է արտահայտեն և Հայաստանի Հանրապետության ոստիկանության գործողությունները ատելություն չպետք է առաջացնեն։ Ընդհանրապես հասկանալի է, որ ոստիկանությունը իրավապահ մարմին է, ուժային մարմին է և աշխարհի ամենաժողովրդավարական երկրներում նույնիսկ երբեմն ցավոք սրտի ոստիկանությունը ստիպված է լինում դիմել ինչ-ինչ ուժային գործողությունների, բայց կարևոր է ընդգծել, որ ոստիկանության գործողությունները չպետք է առաջացնեն ատելություն և ոստիկանության գործողությունները չպետք է լինեն ատելության դրսևորում։ Եվ ես կարծում եմ, որ վերջին ամիսների ամենամեծ ձեռքբերումը կարող ենք հենց դա համարել, երբ ատելությունը որպես հարաբերությունների հատկանիշ ընդհանրապես դուրս է եկել ոստիկանության և հասարակության հարաբերություններից, ընդհանրապես դուրս է եկել իշխանության և հասարակության հարաբերություններից։ Ընդհանրապես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ ոստիկանությունը իրավապահ մարմինները և ոստիկանությունը հատկապես մեր պետականության հենասյուներից են։ Անկախ ամեն ինչից ոստիկանությունը պետականության հենասյուն է և մենք պետք է այս իրողությունը շատ հստակ և միանշանակ գիտակցենք և արձանագրենք, որ ոստիկանության գործառույթների բարձր մակարդակի իրականացումը առաջին հերթին վկայությունն է պետության բարձր մակարդակի։ Եվ ես հույս ունեմ, որ ահա այս հարմարվանում, նոր Հայաստանում ոստիկանությունը իսկապես նոր բովանդակություն կստանա, ոստիկանությունը նոր կերպած կստանա և ոստիկանությունը նոր անելիքի մեջ կդրսևորվի և այդ անելիքը չի լինի քաղաքական որևէ ուժի, քաղաքական որևէ թիմի կամ որևէ անձի ծառայելը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը պետք է ծառայի սահմանադրությանը, օրենքին և ժողովրդին։ Եվ ես համոզված եմ և ես տեսնում եմ, որ այսօր ամեն ինչ հենց այդպես էլ տեղի է ունենում։ Այսօր ամեն ինչ չէ, որ կատարյալ է, բայց մենք գնում ենք միանշանակ ճիշտ ճանապարով, մենք գնում ենք վստահ այդ ճանապարով և մենք այդ ճանապարը շարունակելու ենք և Հայաստանի Հանրապետության ոստիկանության ձգտումը պետք է լինի հասնել կատարելության։ Իհարկե դժվար է ասել այդ նպատակին երբևէ որևէ մեկը հասնում է թե չէ, բայց այդ ճանապարը, այդ ճանապարով առաջ գնալը արդեն մեծագույն առաքելություն է և մեծագույն հաջողություն է։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության բոլոր ծառայողներին շնորհավորել այսօրվա կապակցությամբ։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության բոլոր ծառայողներին շնորհակալություն հայտնել իրեն ծառայության համար։ Ես ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել և շնորհավորել Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի այն ծառայողներին, ովքեր այսօր հերթապահություն են իրականացնում, մարտական հերթապահություն են իրականացնում և պահպանում են
պաշտպանում են Հայաստանի Հանրապետության սահմանները։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն ոստիկաններին, ովքեր իրենց գործողություններով կյանքեր են փրկում, ովքեր իրենց գործողություններով իրավունք են պաշտպանում, ովքեր իրենց գործողություններով օրինականություն են պաշտպանում, պետականություն են պաշտպանում, ժողովուրդ են պաշտպանում եւ ապագա են պաշտպանում։ Ես համոզված եմ, որ մենք այսօր ունենք հենց այսպիսի ոստիկանություն եւ այս առաքելության մեջ ամեն օր ոստիկանությունը պետք է ձգտի ավելի, ամեն օր ոստիկանությունը պետք է ձգտի կատարելության։ Եվ ուրեմն կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Շնորհակալ եմ։